ջան, ես տունը վերանորոգել եմ, որ այստեղ տուրիստներին տամ։ Հետո եթե հանկարծ այդտեղ մեզ համար շատ վատ լինի։ Մենք հետ գանք որտեղ ենք ապրելու, տուն չունենա։ Ստեղ է կողը էլ հետ չի գնում, մոռացի հա դրա մասին։ Կողը, դու ինչա՞ բարտելու չես։ Դու որ սիրացել ես, Երիկա։ Դու մի հատ ինձ ասա տեսեմ, երբ ապարգևի, երբ ես պարգևի տեսել երեխի հետ, գոնե մի անգամ զբաղվի։ Չես հասկանում, ինքը գործ ունի, բիզի է, ժամ չունի կա երեխի հետ խաղաղ։ Բա ինչպես է, որ պապետ կարողանում է, թե երեխի հետ է զբաղվում, իրանից շատ ավելի շատ էլ զբաղված է։ Ինչ լավ ապեր խփեց։ Չի ախպեր ոչինչ լավ է, ոտս պլստած ընկա։ Որսանք ես արա դու լրիվ։ Ատաղ մա ոչինչ։ Ոչինչ դեռ մի հատ չգնես։ Երիկոր ջան, ուշադիր լսի տղա ջան, կարող է ժամանակները փոխվել են, դուրից ցև ես մտածում, ազատություն, բայց մի մանի մասի, որ աղջկա հետ ման ես գալի ու չես ամուսնանում, իր հետ ապրել եմ տեսակ ես ճիշտ չեմ գտնում։ Դե պապ ջան, իմ անենցա, որ միջև իրար լավ չճանաչենք, չենք ուզում ամուսնանանք։ Դու մի ժամանակ ինձ ասացիր, որ Կատյայի հարցում մի քիչ կասկածում ես, որն էր պատճառը։ Դե էլի եմ ասել, ոնց որ տղա կար էլի անցյալում, boyfriend առաջվա այդ էր։ Երիկոր ջան, դժվար հարց է։ Դու պիտի կարողանաս քեզ այնպես սպահես, որ այդ աղջկա անցյալը երեսով չտաս։ Դե ինձ չի, որ вообще խաբար չեմ։ Ուղղակի այդ անցյալը ինքում եմ դրել, նորից ենք սկսում։ Ամեն ինչը, չէ, պապ կմրսես։ Անգից տեղի տղա ջան։ Ես հին ոսկոր եմ, չեմ մրսի։ Մենակ մի բան իմացի տղաս։ Եթե տենց ես կարծում, ուրեմն տենց է ճիշտ։ Բայց ես ուզում եմ, որ դու երջանիկ լինես։ Մի հատ հարց ունեմ, պապ։ Դու ինչ կարծիք ես Կատյայի մասին։ Ավելավ է մի անգամից հիմա ասա, եթե մի բան կա խանգարում է, իմանամ։ Ես վատ կարծիք չունեմ այդ աղջկա մասին։ Նորմալ աղջիկ է, նորմալ դատում է եւ գիտի որտեղ ինչ խոսա։ Բայց տղա ջան, կա մի հատ բայց։ Բայցը ո՞րն է, պա։ Ինքը քեզանից հասուն է տղաս։ Չնայած կարող է եւ տարիքով փոքր լինի։ Բայց լավ է թե վատ։ Այնքանով է լավ, որ գիտես կողքդ խելացի կին կա ու կարա լավ ընտանիք ղեկավարի։ Բայց վատը ո՞րն է։ Սխալներից շուտ կնկատի։ Պիտի շատ զգույշ լինես։ Ու պիտի նենց չանես, որ մենակ քեզ սիրի, այլ պիտի նենց անես, որ քեզ հարգի։ Պապ ջան, մենք երբ ենք վերջ անգամ սես խոսացել։ Ինչ լավ բան արի, որ եկար։ Սրանից հետո միշտ գալու եմ, Գրիգոր ջան։ Գալու եմ տենա ոնց ես, ինչ ես, ոնց ես ապրում։ Գիտես ինչ կա, հավատա, քո ընտանիքը քո մեջքին կանգնած է, ու ինչ որ ուզես կարաս քո ընտանիքից պահանջես ու օգնություն խնդրես։ Ես ուզում եմ, որ դու երջանիկ ես տղաս։ Դե պապ ջան, ես էլ եմ ուզում կյանքս փոխեմ, տուն, տեղ, հետո հետագայում թոր պարգևեմ քեզ։ Ու ինչքան շատ այնքան լավ։
Չէ, Ես բաբջան, վերցրա, մեռնեմ սրտիդ լավ, լավ։ ես ինչ եմ ասում։ Okay, Եթե ուզում ես, որ ես հանգիստ կնեմ, սա վերցրա բայ։ Քո բախտը, քո ձեռնա տղաս։ Պապա ունեմ աշխարհը չունի։ Բայց տատին ուրա։ Քավայ, Պարքև ջան, մեր արաքսն ասում է, որ գիշերները անպայման պիտի աղոթես, որ աղոթքը տեղ հասնի։ Բայց Պարքը քեզ շատ։ Լավ է կնկան ձեռնի արի է։ Բա ինչ կար ման որ ինձ ուզում էր տեներ։ Շատ լուրջ բան ա եղել ապեր։ Ինչ եղել։ Կարոտել էի։ Sorry ապեր, քեզ գործից կտրեցի։ Ուղղակի շատ եմ կարոտում։ Մեռնեմ ջանիդ։ Ես է քեզ եմ շատ կարոտում։ Ուղղակի հավատա քիչ սրբելու ժամանակ չունեմ, գործել է գլխիս ա լցվել։ Ես մի հատ շատ սխալ բան եմ արել, որ թողել եմ դուք ամուսնանաք։ Պետքա թողեի տունը մնայիք։ Հետաքրքիր աղջիկ ես, էլի ուշ չի, ուզում ես հետ կամ։ Չէ, այս անգամ կասեն տարած հետ բերած։ Պարքև, հիմա Թինայի հետ լավ եք։ Նորմալ էլի ման։ Մենք եփենք նրա այդ վատեղը։ Ապեր դրա համար չեմ ասում։ Ինձ էլ հասկացի, ուղղակի դու կյանքով լիքը մարդ ես։ Թինան, չգիտեմ, մի քիչ ծառնա։ Ես Թինային շատ եմ սիրում, երեխուն էլ եմ շատ սիրում։ Պլիզ ինձի ճիշտ հասկացի։ Ես քեզ ճիշտ եմ հասկանում հանգիստ տեղի։ Ճիշտ ասած սկզբից իմ համար էլ էր դժվար։ Հետո քիչ կյանքա գիտես, սովորում ես։ Բայց մի հատ հետաքրիր ու լավ կողմ է ունի այդ ամեն ինչը։ Հիմա որ ասես ջղայնացած, հոգնած, ես գործից տուն եմ գալի, որ տենում եմ դեմքը, մոռանում եմ ամեն ինչ։ Այդ շատ լավ է, ապեր։ Երեխուն էլ եմ կարոտում։ Մեկ բեր գիշերները թող մնա մոտս էլի։ Դու ու մոտ ամենում այման է։ Մենակ Թինայի մեկ է իմ շատ սիրելի աներոջս մոտ, ուրիշ ոչ մեկի։ Պարքև տղա, մի բան հիշի։ Հենց երեխեն մեծացավ, չէ՞։ Մոտիսս այն կողմ չի գնալու։ Ես լեզանից հավատում եմ։ Ման։ Պապամ ոնց է։ Լավ է, ապեր։ Անկեղծ ասած, ես է չեմ հասկանում ինչա կատարվում այդ մարդու հետ։ Գիրքը վերցնում ա, նստում ա, կողքից որ նայում եմ չի կարդում։ Մտքերով չգիտեմ ուր ա գնում։ Դե այդ մարդուն էլ կարելի է հասկանալ։ Այդքան հոգս ունի ուսերին ման։ Մի կողմից են գրեգը, մի կողմից ես, մի կողմից դու, որ տունը չմնաս։ Մատերդ կջարդեմ ման է։ Sorry, ապեր։ Լավ, հանգստացի կատական, մտ կողից քեզ նես ինչ դեմ քեզ ընդունում։ Պարքև ես քեզ սպանում։ Լավ։ Մարդ չի կարում այդ կատականի։ Ախր հավատացի, հե։ Աղջի աչքերը չաշեն։ Աշուղ է եկել մեր մայլեն։ Չգիտի ինչդ գովի։ Արշաշիտ գնայի այլեն։ Մանեջա։ Ապեր, մեկ երեխուն բերել է։ Պապան հետը կզբաղվի, կցրվի, դուրս կտանի։ Ախր երեխեն էլ է սիրում պապային։ Գիտես ինչից է, որտեվ պապա սիրում այդ մի մատ երեխու հետ խելք տնել։ Լավ, կասեմ Թինան կբերի։ Չմոռանաս, հա։ Մատ կարամ անհամեստ հարց տա, մանեջան, խի դու չես զանգում Թինային ասես բերի։ Դե որտեվ տառլություն չեմ ուզում անել։ Դու դուզես է չես կարա։ Գնացի քուր։ Ապեր։ Չկորես, հա։ Գնացի մեռան չանի։ Դե արի ճանապարհ։ Արի։ Ստիվ դու էլ ասում ես օրդեր անենք, զակաս տանք ախպեր, քո ձեռով պասխու դնելուց լավ է չկա էլի ախպեր։ Արուդ ջան, ես ոչ դրա հավես ունեմ, ճիշտ ասած ոչ է ժամանակը։ Ապեր Հայաստան է ես վերջերս, իջել էինք ձորը, ապեր չես պատկերցնի ինչ լավ էր։ Ձուկ բռնելու։ Չէ, ախպեր ինչ ձուկ բռնել, դու գիտես ես սնդիկ եմ ախպեր, տեղս մնացող եմ։ Հետո։ Ապեր տղերքը ոչխարի միս առան բերին, ապեր կդրտին,
Իմ ձեռով պասխու դրեցի ախպեր, չես պատկերացնի ինչ լավ էր ախպեր։ Էփին հալվում էր ախպեր լոխումի պես բերանիդ մեջ։ Հավեսս բերիր, հա, ես էլ ուզեցի։ Hey, Gina. Yeah. You want to go to Armenia? Yeah, I would love to go. What are we gonna do there? Barbecue, աղջի, khashlama. You know what khashlama is? No, I don't. It's beef stew, but the Armenian way. Way more delicious. Ooh, I would love to try that. Of course you would. You Italians don't have normal food. What are you talking about? We have the best food in the world. Yeah, all you got is pizza and pasta. That's why you don't want to eat, so you don't get fat. Yeah, true, all Italian girls are fat. Really? Look who's talking. Look at your beer belly. Hey, Surak, this is all made in Armenia. Look at you. Look. Stay, Vanessa. Բամից տանուշ վաղլես։ Մերսի մամ։ Անկողին տեի հավաքում, ես կթա։ Ավելի մամ, ինչքան ես սիրում ապրանքներս քիչփոր ես։ Բալես ես անկողին տեի ուղակի հավաքում, տեսա պատահաբար։ Ախր չասնում ես ամեն ինչ։ Ես քո մայրն եմ։ Ես իրավունք ունեմ իմանալ ես ում համար է նախատեսված։ Ինչի համար ես ուզում իմանաս։ Լավ։ Եթե մենք օտարենք, ուրեմն մի ասա։ Բայց կարող ես ասել ինձնից հարազատով ունես դու ես աշխարհում։ Ես քո մայրն եմ։ Լավ, ստիպում ես որ ասեմ։ Քո համար է յարը։ Բայց surprise էի ուզում անեի, ենել հարամեցիր ամեն ինչ։ Վայ, ալես։ Սիրունա։ Ախր դու էլ նենց տեղ պահիր, որ աչքովս չընկներ։ Ինչ իմանայի, լավ, ինչ եղել է, բարով այլես։ Բայց ինչ առիթով, Արտակ ջան, ծնունդս անցել է, մայրերի տոնին հələ շատ ժամանակ կա։ Անպայման ինչ որ առիթ լինի, որ առնեմ։ Սրտովս անցավ առա։ Դու չես պատկերացնի, ես ինչ երջանիկ եմ ինձ զգում։ Ոյ, ախր դու գիտես, չէ՞ որ ինձ համար գինը նշանակություն չունի, բայց որ դու հիշում ես իմ մասին, ուշադիր ես իմ հանդեպ։ Ապրես տղաս։ Որ մեկը իր ծնողին չի հիշում։ Չէ, տենց մի ասա, շատ կան։ Հələ որ պուճուր էիր, շատ պուճուր։ Մանկապարտեզում են փոքր տատիկներով սիրուն բաներ էիր սարքում իմ համար, այն մյուս երեխեքի մամաները մեռնում էին նախանձից։ Պաստորն տես բաներ էլ եղել։ Բալես։ Դրան գիտես ինչ քաղցր հուշեր են։ Ծնող որ դառնաս, նոր կհասկանաս ինձ։ Կդառնամ, ծնող։ Այդ ես գիտեմ, կարևորը դու հասկանաս։ Թե կես թվում է, որ ես ամբողջ կյանքս սենց ես վիճակում եմ ելնելու։ Չէ, տղաս, ես հավատում եմ, որ դու կբուժվես, կամուսնանաս, որ երեխեք կունենաք, ուղղակի ես չեմ ուզում առաջի պատահածի հետ ամուսնանաս։ Ես ուզում եմ, որ դու դուրս գաս, շատերի հետ հանդիպես, հետո ամենաարժանավորին ընտրես, չշտապես, հասկանում ես։ Մամ, առաջի պատահածումի նկատի ունես։ Չես ոչ մեկին էլ նկատի չունեմ։ Ուղղակի ես ուզում եմ, որ դու սխալ չգործես։ Գիտես կյանքում ոնց է լինում, Արտակ ջան։ Սիրահարվում ես, քեզ թվում է թե մեծ սեր է։ Բայց սեթ հետո անցնում է։ Դրա համար պետք է շատերի հետ հանդիպել, որ կարողանաս հասկանաս ով է քեզ իսկապես համապատասխան։ Հասկանում ես տղաս ինչ եմ ասում։ Մամ շատ գլոբալ ես խոսում, ոչ մի կոնկրետ բան չես ասում։
Ես քեզ հասկանում եմ։ Բայց եթե ամուսնանամ, վերջի խոսքը իմն է լինելու։ Իհարկե քոնն է։ Ման ինձ սիրուն է, շատ է դուրս գալիս։ Ուղղակի մի քիչ փոքր է, գիտես, մեծացնել կտամ։ Կստացվի, չէ՞։ Չափսը չի հիշում, ամ կներես։ Մամ, մի հատ չայ կդնես, չէ՞։ Հա, բալես, կդնեմ։ Ախպերս ամփորձանք ակսիդանները շատ են լենց, հավետ տանը։ Հա, Արի ջան, ամփորձանքները հա, գործերը թույլ է մի քիչ, ես մի երկու ամիսը երևի մի քիչ ռեյսինգի վրա concentrate անեմ։ Բայց դրա մեջ փող կա, ախպեր։ Հա, որ ժամանակ դնեմ վրան կա, մենակ ասա կողքից լակոտ լուկուտները չխանգարեն։ Չլակոտ լուկուտ։ Արի ջան, կան մի երկու իրեք հոգի հավաքվել են ուզում են իրանք էլ կազմակերպեն, բայց էլ չգիտեն, որ չեմ թողի։ Ոնց չես թողելու։ Ապա մենքան որ օրը իմանան, որ օրն են անելու, այդ օրը ես է կազմակերպեմ, վայրան չկա, սա իմ մոտ են գալու, իրանք թող մենակ դենին ռեյս անեն։ Ճիշտ էլ կանես, ախպերս։ Չի եղել, որ կորցնես այդ ռեյսը։ Արի ջան, եղել է, ոնց չի եղել։ Բայց հիմա մի հատ լավ քշող ունեմ։ Հավատա ինձ էլ լավ ազգում մեքենան։ Լուրջ ախպեր։ Հա, էսա ուր կգան, որ գաք ծանոթացնեմ։ Մի քիչ բարադի է, բայց ջայլա ոչ կմեծանա կփոխվի։ Դե որ գա ախպեր ինձ էլ ծանոթացրա, ես էլ մասնակցեմ։ Հա, դու էլ ուզում ռեյսինգի մասնակցես։ Չէ, ախպեր, ես մենակ գամ նայեմ, ապեր, ինչ մասնակցեմ։ Haru, thank you so much. You made a really good barbecue. No problem, sir. He's a professional butcher for 10 years. Really? Yeah, your dreams. Hi guys. Hi guys. Ometsek. Արտակ, նա ես ձախ կողմը, կուզես ստեղ կանգնենք։ Շեման այդտեղ երեխեք են խաղում, շատ աղմուկ կանեն, կհարամ են։ Okay, ոնց կուզես։ Կուզես դու տեղը ընտրի, այդտեղ էլ ես կկանգնեմ։ Չէ, չեմ ասում մի նայի, դու էլ նայի, ուղղակի հասկանում ես, ես չեմ սիրում, որ անաղմուկ ա լինում, նաև չեմ սիրում, որ շատ մարդ ա լինում, զզվում եմ այդ հայացքներից, որ խղճալով են նայում ինձ։ Արտակ, խղճալն ու կարեկցելը տարբեր բաներ են։ Ինչ ես ուզում ասես, մանա չեմ հասկանում։ Են եմ ուզում ասեմ, որ մարդիկ չգիտեն քո հետ ինչ ա կատարվել։ Ու եթե իրանց հայացքներին ուշադիր նայես, իրանք իսկականից ափսոսում են քեզ վիլչերի վրա տեսնելով։ Արտակ, նայ, ընդեղ կանգնենք։ Չէ, մանա, չձգեց այստեղը։ Մի քիչ էլ գնա։ Հա, ինչ էիր ասում։ Հա, ասում էի, որ դու քեզ վատ մի ես գա այդ հայացքներից։ Հակառակը, գնահատելի է, որ մարդիկ ցանկանում են քեզ օգնեն։ Օգնում են նրան, որ անօգնական է, բայց ես տենց չեմ։ Կներես, բայց քո մեղավորությունն էլ կա դրանում։ Ինչով։ Նրանով, որ մարդկանց չես ուզում նկատես։ Ոչ թե մարդկանց չեմ ուզում նկատեմ, այլ իրանց հայացքները։ Իսկ դու փորձի ժպտաս անծանոթներին։ Ու փորձի նկատես իրանց հայացքները։ Այ դրանից հետո ես հավատում եմ։ Իրանք լրիվ տարբեր աչքով քեզ կնայեն։ Դու իսկապես շատ խելացի աղջիկ ես, մանա։ Մի քանի րոպեվա մեջ տրամադրությունս բարձրացրեցիր։ Լուրջ, ես ուրախ եմ։ Այսօր իմ կյանքի ամենակարևոր օրերից մեկը պիտի լիներ, բայց Աստված չուզեց, որ տենց լինի։ Երևի բարին հետ էր։
Ես մի քիչ լարված էի, բայց դու մի քանի խոսքով կարողացար ամեն ինչ իր տեղը դնել։ Գերա գնահատում ես ինձ Արտակ։ Չէ։ Չեմ գերա գնահատում։ Ուղղակի ես եւս մի անգամ համոզվեցի, որ կարողանում եմ մարդկանց ճանաչեմ։ Արտակ, կարծում եմ ես գիտեմ որտեղ գնանք։ Գաբի հետ մի քանի անգամ ընտեղ եղել ենք։ Մենակ թե ճանապարհը գտնեմ։ Դե գնանք։ Why is she here? Ask Greg. I didn't know he was going to show up with a +1. I'm not staying, I'm leaving. Why? Are you afraid of something? No, nothing. Then why are you leaving? Stay. Hi, Gina. Greg, I'm so glad you made it out. Thanks. How can I help you? I don't need your help. Ջան, ծանոթացաք, Գրեգն է, իր համար էի ասում, որ շատ լավ ավտո է քշում։ Ուրախ ախպերս, նմանապես։ Շուտվանից ես քշում ապեր։ 12 տարեկանից։ Լուրջ է։ Հա։ Այդ տարիքին հորս ավտոն վեկալեցի ու առանցքապած հետ բերի։ Լավ շոֆեր ես էլի։ Հա, որ ասում եմ։ Կատյա, խմիչքը բերիր ավտոից։ Չէ, մեքենայի մեջ ա մնացել։ Լավ տղեկ ես էլ եմ մի հատ խմիչքը բերեմ գամ։ Չէ, ապել լրվի հեսա կա, խմենք ու պրծանի նոր գբերես։ Եղավ լավ, բայց երկար չեմ լրվելու այսօր։ Դե դավայ, կելը կետանք նստենք սեղանին։ Դավայ, ա։ Խոնար ջան, մեկ լցնեմ, խմենք էլի։ Չհարփենք արաքս։ Այս վերջերս ես գնացել եմ մեռնել ու դուրը ու հետ եկել։ Հեր ինչ էիր խմել։ Օղի։ Բա օղին կհամեմատեն կոնյակի հետ։ Կոնյակը արիստոկրատների խմիչքն է։ Նրանք կոնյակ են խմում եւ երկար էլ ապրում են։ Ուրեմն կոնյակն օգուտ է։ Այո, մանավանդ մեր տարիքների համար։ Ուրեմն սրանից հետո մենք կոնյակ կխմենք։ Արամ իսկ ասեմ, մի երկու շիշ այն ընտիրներից կառնիկը բերի։ Տղես երկու շիշ առել բերել էր։ Հարսս վերջրավ, տարավ քրոշտու։ Ինչ իրավունքով նա քո խմիչքը վերցրեց տարավ։ Բա դրա հետ խոսել կլինի։ Ասացի։ Ասաց, չես ամանչում, այդ տարիքում խմել ես ուզում։ Ախ, խոնար ջան, որ հարսը կուզենա իր սկեսուրի երկար ապրի։ Իմ հարսն էլ ա գալիս։ Իմ լավ օրերն էլ ապրծնում։ Ուրեմն Արամի կնիկը գալիս է։ Հա, Արամս բերում է։ Երեխու խաթեր։ Ոչ չեմ ասելու չէ։ Հա ինչ պիտի ասես, միասին պիտի ապրեք։ Չէ, ոչ չեմ գժվել։ Չեմ թողի։ Թող գնավարձով ապրե։ Իսկ եթե Արամը ուզեց միանալ, ինչ պիտի անես։ Ես ով եմ, որ ասեմ չէ, թող միանա։ Ես էլ կթողեմ տնից կգնամ։ Ես էլ տնից դուրս կգամ, միասին կգնանք մի տեղ կվարձենք ու միասին կապրենք հանգիստ։ Հա, ճիշտ էլ կանենք։ Ես չեմ վախենամ, էդ էր պակաս։ Հարսի գերին դառնամ։ Տղա եք վերել տվել իրանց, հո չեմ թողելու մեզ ճշեն։ Ասա է, մի հատ էլ չխմենք։ Լծրու, խմենք։ Լցնեմ խմենք։ Ես էլ ինձ է։ Խմենք։ Ես այսօր հենց էլ Արամի հետ կխոսեմ։ Խոսի լավ։ Ես, ահա, խմենք։ Ինչ ես ուզում խոսես, ոնց ես ուզում խոսես, ուզում ես ես քեզ ասեմ։ Չէ։ Ինչպես խոսես։ Մի խառնվի, Արաքս ջան։ Ինչի ես չեմ կարում խոսեմ։
Արամի հետ։ Մոռացել ես, այն օրը Տեր հայրը ասես դու արդեն պատրաստ ես։ Կարող ես քարոզ անել։ Ստից ասած, ինձ աչքով արեց։ Ինչ, սուտ ես խոսում արած։ Տեր հայրը ամուսնացած մարդ է։ Նա տենց բաներ չի կարող անի։ Հետո ինքեզն չի պետք է աչքով անի։ Հա, հենց հույսս Տեր հայրի վրա էի դնելու։ Կոֆետ շրջի, բաժակ նայեմ շուտ էթամ։ Հա, Արաքս ջան։ Հա։ Ման է։ Գրեգ։ Էս ի՞նչ աստ է կատարվում։ Ով այս տղեն։ Գրեգ, հիմա ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Արտակն է, Արտակ եղբայրս է, Գրեգը։ Ուրախ եմ։ Ես ընդհանրապես ուրախ չեմ։ Ինչքան վաղ տայր ճանաչում։ Գրեգ։ Ձենդ։ Ապեր թողես մի րոպե ամեն ինչ բացատրեմ։ Ես դրան է սպասում եմ։ Արտակ, սպասի։ Գրեգ, ես քեզ հիմա ամեն ինչ կբացատրեմ, խնդրում եմ։ Ասի ձենդ, թող տենակ ես մեր ընկերը ինչ է ասում։ Նախ մանայի հետ այտենց տոնով մի խոսա։ Ինքը ոչ մի վատ բան չի արել։ Լսի ընկեր, ես վիճակի չեմ նայ, կարող է դու պետք է ինձ ասի քրոջս հետ ոնց վերաբերվեմ։ Այս սիտուացիայում հա ինքը աշխատանքի մեջ է, ու ինքը խնամում է ինձ։ Սենց ես տատի խնամում։ Տատին շուտվանից տարել են ծերանոց։ Իսկ ինչ վերաբերվում է Արտակին, papan գիտի իր մասին։ Ոբշե իրիկունը ոչ մի տե չետ հաս, կգամ կխոսանք։ Մաս գնամ։ Սա զամբյուղն է վերցնել, ամեն ինչ նորմալ է։ Մերսի մանա ջան, իրոք ամեն ինչ շատ համով էր։ Քեզ էլ մերսի Արտակ։ Շուտվանից բնության գրքում չէ։ Հուսով եմ այսօրվանից հետո քո մոտ ոչ մի խնդրեմ չի լինի։ Չէ։ Խնդրեմ չի լինի Արտակ։ Գրեգը մեղավոր չէր։ Մեղավորությունը իմն էր, որ ես իրան սկզբից չէի զգուշացրել։ Ինքը դեռ գիտեր, թե ես տատիկի եմ խնամում։ Հասկանում եմ։ Ուղղակի այտենց ասած Գրեգը բնավորությամբ մի քիչ քարտու է երևում, ոնց որ Ամերիկան ընդհանրապես իրան չի փոխել։ Չէ, Արտակ, սխալվում ես։ Գրեգը քարտու չի։ Բայց ճիշտ ես նկատել։
Ինքը դեռ իր բնավորությունը չի փոխել։ Նույնն է մնացել։ Ոնց որ կար Հայաստանում ավանդապաշտ ու հասիգով։ Բան չունեմ ասելու, ես իրան չեմ ճանաչում։ Կարող է ինքը այդ ձևը։ Ուղղակի չէի ուզի, որ ուրիշի ներկայությամբ քո հետ այդպես խոսար։ Արտակ, Գրեգը իմ հետ կոպիտ չխոսաց։ Բայց ինչ վերաբերում է դրան, ինքը իմ մեծ աղբերն է ու փոքր ժամանակվանից ինքը ինձ պաշտպանել է։ Ու իրավունք էլ ունի մեկ-մեկ իմ հետ կոպիտ խոսա։ Ման ես չէի ուզում քեզ հավաստեմ կամ մեղադրեմ Գրեգին։ Չէ, Արտակ, ես չեմ նեղանում։ Ուղղակի, եթե ես Գրեգին սկզբից ասած լինեի, ինքը կոպիտ չէր խոսա հետս։ Հետո ես իրան էլ չեմ մեղադրում։ Մեղավորությունը իմն է։ Համ էլ դու կապ չունես։ Մանե, ինքը ինձ չէր ասի, կարող է վիճակի չնայեմ ընկեր, եթե ես իմ ոտքերի վրա ամուր կանգնած ելնեի։ Արտակ, նախև առաջ դու Գրեգին չես ճանաչում։ Ինքը քո իրավիճակից չէր օգտվում։ Գրեգը, եթե իր վզին դանակ դնես, ինքը մինչև վերջը կկռվի քո հետ։ Հնարավոր է։ Կարող է, ես իրան չեմ ճանաչում, դրա համար այդ տպավորությունը ստացա։ Վստահ եմ։ Հավատա Գրեգը այդ մարդը չի։ Բայց եթե քեզ նեղացրեց, կներես։ Չէ, Մանե ջան, պետք չի կներես, ասես, երևի ես էլ նույն բանը կանեի։ Քիչ ցրտեց, ոնց որ չգնանք։ Անկեղծ ասած, հա, մի քիչ ցրտեց։ Գնանք։ Գնանք։ Դե ես շուտ հավաքեմ գնանք, հա։ Արկև ջան, սոված շեֆ։ Չէ, մերսի։ Մամեն պապեն չեն էթում Պարսկաստան։ Յո։ Այդ ոնց եղավ, հելել էին, վեշերները հավաքել էին, էթան մեր 2-3 ամիս հանգստանանք, խերը լինի։ Պապան ուզում է, մաման չի ուզում։ Դե պարզ էր էլի, որ մամետ չի ուզել չեն գնացել։ Միշտ է ձեր տան վերջի խոսք ասողը մամետ է եղել։ Բայց ձեր տան, ոչ թե իմ։ Հիմա երբ է մամաս քո տան հարցերի մեջ խառնվել։ Դի կարանա որ խառնվի։ Չնայած ասեմ քեզ մի երկու անգամ լավ էլ փորձել է։ Ուղղակի ուրիշ փեսու է հանդիպել։ Դու հենց առաջավոր էլի մամայից չսիրացիր։ Չէ մամ հեր։ Զաթո պապեիդ եմ սիրում ու հարգում։
Իմ պապաս լավն է, բայց մամաս էլ այդքան վատը չի։ Вообще հումոր չունես, է։ Հումորը 0-ա մոտդ։ Դա մի նեղացի հումոր եմ անում։ Բայց ինչ իմացար որ չեն էթալու։ Այսօր որ գնացենք թուղթեր ստորագրեինք, պապաս ինձի ասավ։ Ինչ թուղթ։ Պարքև ջան, պապաս դիլեր իմ անունին է արել։ Իմ օժեթն է, պապայիս ասածը։ Էդ չի կարում ինձ ասի, քո միջոցով անում, հա։ Բայց էդ ինչ կապ ունի։ Դու այն կապ ունի, որ տղա մարդավարի կայնի դեմս ասի Պարքև, քեզ չեմ վստահում։ Դրա համար աղջկաս անունով եմ անում։ Ճնացում եմ ինչ բացատրում, դու ինչ կարաս հասկանաս։ Բայց ինչի ես այս խոսքը ինձի ասում։ Բա ինչ ասեմ։ Ես գիտեմ պրոստե սաղ են մորդ սարկած խաղերն է, դրա համար քեզ բան չեմ ասում։ Մամես, պրոստե գիտես ինչն է հետաքրքիր, ոչ չասեմ, երեք իմ անունով անենք։ Ասել է պապայիս։ Պապաս ասավ չէ, դու գործից ոչ մի բան չես հասկանում։ Օ, դու երևի այդ գործի գիտակներ Թինա ջան։ Վաղվանից ես այդ դիլերում գործ չունեմ։ Գետաս մամեիդ հետ բիզնեսը առաջ կտանես Թինա։ Պարքև ջան։ Պապայիս հույսը դու ես։ Վաղ գետան կանունը կփոխեմ դիլերին քո անունին կանեմ։ Ախպեր գոհեմ դու քեզ այդ դիլերն է, հա։ Ես իմ համար ուրիշ բիզնես եմ վաղվանից բացելու։ Ու մամեիդ կասես, դու այսօրվանից հաշիվ անի, որ 6 ամիս հետո դուք չունեք էլ դիլեր։ Անես գործերս առաջ տա, որ աշկերը բաց մնա։ Պարքև ջան, խնդրում եմ։ Ախ, Աստված ջան, գլավ վերջացրու այդ խոսակցություն, չեմ ուզում այդ դիլերի մասն էլ լսեմ։ Լավ լսի Թինա, ինչ եմ ասում։ Դու իմ կինն ես, Ալենը իմ տղեն։ Որտե ես, ընդ է դուք, ես ձեզ տեր կկայնեմ։ Բայց ոնց որ ձերոնք են քո միջոցով փոխանցում ինձ, որ դիլերը չի կարա իմ անունով լինի։ Տենց էլ իմ պատասխանը կտանես իրանց, որ Պարքևը վաղվանից ձեր դիլերի հետ կապ չունի։ Չհասկացա, հիմա դու ես որոշելու իմ տեղը ինչ անեմ։ Չէ, ես քո տեղը չեմ որոշում։ Ընդամենը կարծիք եմ ասում։ Դու բադի շապ չէի ուզում բացես։ Հա, բայց հələ պատրաստ չեմ։ Եթե ֆինանսն է քեզ տապանում, կարամ հավելացնեմ։ Ինչի վրա։ Աշոտի 2 կոպեկ տվացի։ Thank you, Artak, because of you. Դու անգլերեն գիտեիր ու լռում էիր։ No, I'm just learning. Գրեգ, ես մտածում եմ, որ կարող է ինձ հասկանաս։ Ինչը հասկանայի։ Դու հասկանում ես, որ ինձի գործի ժամանակ խայտարակ արեցիր։ Ես քեզ խայտարակ արի, թե դու ինձ։ Այդտեղ են вообще ով է, որ իր դեմը չոքել ես կոշիկներն ես հագցնում։ Աչքերից դեմացա։ Ստեվանը մաման է։ Լավ, հեսա որ վրա է հաստատ կա։ Մերի, խնդրում եմ խոսա, Մերի։ Ուրեք տանում ինձ ճամփաներ, ուրեք տանում այսքան հեռու, ճանապարհ անավարտ